Արդեն հայտնի փաստ է, որ 11-12 տարի առաջ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահի պաշտոնը մարտի 1-ով ստանձնած անձնավորությունը անձամբ է զանգել Օբամայի վարչակազմում փոխնախագահի պաշտոնը զբաղեցնող Բայդենին և խնդրել, որ չբարձրացնեն ցեղասպանության հարցը, քանի որ բանակցություններ է գնում Թուրքիայի հետ։ Նստած մտորում եմ, եթե Թուրքիան ստանար իր հասանելի կարմիր քարտը 10-12 տարի առաջ, գուցե մենք 2020 թվականի սեպտեմբերի 27-ից առաջ ունենայինք այլ աշխարհակաղակական իրողություն։ Գուցե Արցախյան հակամարտության հարցում ունենայինք լրիվ այլ իրավիճակ։ Գուցե ԵԱԿ-ի Միսկի խմբի հովանու ներքո ընթանային այլ զարգացումներ Արցախի հարցի վերաբերյալ։ Ակամայից հիշեցի 2 օր առաջ դատախազության մոտ հավաքված մի քանի տասնյակ մարդկանց՝ Նիկոլ Դավաճյան, կապիտուլյանտ վանկարկումները։ «Տղերք, հաստատ ձեր վանկարկումների հասցեատիրոջ ընտրության հարցում շփոթվել եք. Բայդենին արված զանգը Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ իրագործված բազմաթիվ բոզիտողություններից մեկն էր, այնպես, ինչպես մեր իշխանությունների հանցավոր անգործությունը, երբ Ալիևը առնվազն 2010 թվականին ինտենսիվ զինվում էր, իսկ մենք օֆշորներում ընկերություններ էինք բացում և այնտեղ միլիոններ փոխանցում»։ Էդգար Մխիթարյան։ Բայդենի ուղերձից հետո Պուտինը, Սերժը և Ռոբերտը առայժմ քարտ լռություն են պահպանում։ Ըստ երևույթի նրանց շոկ է ենթարկել այն փաստը, որ ԱՄՆ-ի նախագահի կողմից հայց ցեղասպանության ճանաչումը հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք տեղի ունեցավ։ Շոկի մեջ են, որովհետև հասկանում են, որ հեղափոխությունը անշրջելիորեն փոխել է Հայաստանի ներքին և արտաքին քաղաքական կյանքը և երկիրը, թեկուզ դժվարությամբ, հազար ու պատնեշ հաղթահարելով, բռնել է դեմոկրատական զարգացման ուղին։ Շոկի մեջ են, որովհետև սկսում են հասկանալ, որ նախկին թալանչիները և բռնապետերը էլ երբեք տեղ չեն ունենալու հայ ժողովրդի կյանքում։ Ի վերջո շոկի մեջ են, որովհետև Միացյալ Նահանգները իրենց եղբայր թուրքերին են հարվածել, այն էլ գոտկատեղից ներքև, ու այդ հարվածի ցավից թուրքերը և ազերիները դեռ երկար են ոռնալու։ Լուր են, որովհետև դեռ Պուտինից հրահանգ չեն ստացել, իսկ Պուտինն էլ սպասում է Էրդողանի ցուցումներին ու հրահանգներին։ Ինձ զարմացնում է նաև դաշնակցության կեցվածքը։ Չէ՞ որ հայ ցեղասպանության միջազգային ճանաչումը ՀԵԴ-ի կյանքի նպատակն է եղել, որի համար նրանք մեծ ջանքեր են թափել։ Հակված եմ մտածելու, որ Հայաստանի դաշնակցականների խումբը կապ չունի ՀԵԴ-ի արևմտյան թևի կառույցների հետ և նրանց հիմնական գործը քոչարյանասերժական բանդային ծառայելն է։ Դավիթ Ղամբարյան։ Վիշապի կերպարով չար հրեշի գերագույն ոգին մեջդ մարդկանց մոլորեցնելով կրկին անգամ դրդում եք նոր տեսակի մեղքերի։ Այլանդակ կերպարանքով զարանցում եք, թե այս իշխանությունը միայն մահ է բերել։ Այդպես էլ չեք հասկացել, որ իշխանությունը այսօր ոչ թե Նիկոլին է, այլ ժողովրդին է, և այլևս մենք ժողովուրդն է տերն իր երկրի, և մտներովը չանցնի, թե նորից կարող եք մոգական ուժերով ժողովրդին վախեցնել։ Բազմիցս ասել եմ, կա արդյոք մեկ հայ, նույնիսկ քո ընտանիքի անդամներից, որ ասի 1998 թվականին հաղթել ես մեծ հայ Կարեն Դեմիրճյանին, ում ձայներ 85-ից ավել էր, 1999 թվականի ԱԺ-ի ոչրագործությունը, ով իր հետ բերեց, միգուցե ժողովուրդը, ով էր ասում, որ դա ուչաստկովի գործ է, 2003 թվականի նախագահի աթոռը կրկին անգամ ով բռնազավթեց, միգուցե մենք ժողովուրդը, 2004 թվականի Բաղրամյան պողոտայի ջարդը, որ վայրակ բարբարոս ցեղատեսակի կողմից կատարվեց, միգուցե ժողովրդի, մարտի 1-ի սպանդը ով կազմակերպեց, միգուցե ժողովուրդը, 1998-2018 թվականի սահմանները պաշտպանելիս և տարբեր հանգամանքներում 5000-ից 6000 մահերի համար ով է մեղավոր, միգուցե ժողովուրդը, օրինակները հազարների է հասնում, բայց ցինիզմ է, երբ խոսում ես տնտեսության ճգնաժամից, երբ տնտեսության 60%-ը սեփականաշնորհել ես, իսկ ռազմական նշանակության օբյեկտները օտարել, նույնիսկ սահմանների անվտանգությունն եք շահարկում, իբր վտանգված է, տոսուտը գետինը մտնի 1000 անգամ, այնպես եք խոսում, կարծես տորքանգեղը լինեք, բայց իրականում քաշնազար էլ չկաք։ Այսօր քան երբեք Հայաստան ու Արցախը պաշտպանված են, ժողովուրդը ամեն ինչ հասկանում է, այնպես որ ձեզ խելոքի տեղ մի դրեք, դուք սովորական սադրի չեք, խաբեբա, թալանչի ու բազում դավադրությունների հեղինակ, ով մեզ ժողովրդի սատում է։ Վերջում, ժողովուրդ ջան, ոչ մի բառադի ու ծակ վելուծաբանների մի հավատացեք,
Հայաստանը երկու շանս է ունեցել հետ բերելու մեր նախնիների հողերը։ Առաջին. Դա եղել է առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, սակայն մի շարք եվրոպական երկրների թողտվության պատճառով այն տեղի չունեցավ։ Երկրորդ. Եվ երկրորդ համաշխարհային պատերազմն էր այն ժամանակ ԱՄՆ-ի թողտվության պատճառով։ Վստահ եմ և համոզված, աշխարհը փոխվել է և հասկացել են, թե ինչ բարբարոս ազգ է թուրքը։ Միշտ ասել եմ, անվտանգության առումով Հայաստանը ռուսների համար երկրորդ Լենինգրադն է։ Ռուսաստանին պետք չէ թերագնահատել, Ռուսաստանը մեծ պատնեշ է նույնիսկ ծերացող և այլ հարցերում վտանգված Եվրոպայի համար։ Երրորդի դեպքում Թուրքիան, չեմ կասկածում, մասնատվելու է։ Ալիևի զառանցանքներին բանի տեղ մի դրեք, նա ծանր հոգեկան վիճակի մեջ է։ Հիշեք, թե ինչ եղավ Էլիջբեյի հետ։ Ալիևի դինաստիան վտանգված է, դրա համար է զառանցում, ինչպես մեր ներքին թշնամին։ Եղեք առողջ և պինդ, մենք ժողովուրդն է Տերն իր երկրի։ Փայլակ Ուրուսյան։ Այո, Բայդենի երեկվա քայլը քաղաքական էր, ու այդ քայլի հիմնական ազդակը այն է, որ Միացյալ Նահանգները ռուս-թուրքական դաշինքին հասկացրեց, որ այն գեոպոլիտիկ ստատուս քվոն, որ այս պահի դրությամբ նրանք ձևավորվել են այս Կովկասում, չի կարող ընդունելի լինել աշխարհի թիվ 1-ի երկրի համար։ Միանշանակ է, որ ԱՄՆ-ի նոր նախագահը շատ լավ հասկանում է, որ Արցախյան պատերազմից հետո այս Կովկասում ձևավորված ռազմական ազդեցությունները ոչ միայն ուղղված էր Հայաստանի դեմ, նաև ու շատ խորքային կերպով այն ուղղված է Վրաստանի դեմ։ Ցավոք սրտի վրացական քաղաքական էլիտան այս ամենի մասին չի հասկանում, կամ էլ հասկանալով հանդերձ դեռևս լուր է մնում։ Ռուսաստանին պետք է ողջ այս Կովկասը, հատկապես Վրաստանը, իսկ Արցախում Ադրբեջանում զորքեր տեղավորելուց հետո, որը բնական է ռազմավարական առումով ունի թիկունքային նշանակություն, հաջորդ թեշկետն ու նպատակը լինելու է Վրաստանը։ Ինչ կապ ունի Սյունիքի մարզը այս աշխարհաքաղաքական խմորումների հետ։ Առաջինն ու հիմնականը այն է, որ սպասվող տրանսպորտային հանգույցների վերագործարկելու պարագայում այդ հանգույցների ռազմական վերահսկողության խնդիր է առաջանալու, որովհետև այդ հանգույցները ռազմավարական նշանակություն կունենան ողջ այս Կովկասի համար, և դա շատ լավ հասկանում են բոլոր գեոպոլիտիկ խաղացողները, հատկապես Ռուսաստանը։ ԱՄՆ դեսպանի այցը Սյունիք ու նրա կողմից կատարած 1-2 ռեպլիկները հենց այնպես չէր արվում, և նրանք նաև այս հարթության վրա էլ ցույց տվեցին, որ նրանք մեծ ուշադրությամբ հետևում են իրադարձությունների զարգացմանը, այնպես որ հենց այնպես ոչինչ չի լինում և երբեք էլ չի եղել։ Հայաստանի գործոնը տարածաշրջանում չի ավարտվել, և բոլոր նրանք, որ կփորձեն հակառակն համոզել, ուրեմն նրանք քաղաքականությունից ոչինչ չեն հասկանում, կամ էլ գործակալական հակումներով առաջնորդվող իշխանատենչներ են։ Գագիկ Քամալյան։